Լոռու մարզի Շենավան համայնքում խնդիրներն այնքան էլ շատ չեն։ Գլխավոր խնդիրը գյուղտեխնիկայի բացակայությունն է, ինչի պատճառով տուժում է գյուղատնտեսությունը։ Գյուղում 160 տնտեսություն և 510 բնակիչ կա։ Համայնքում կա մանկապարտեզի շենք, սակայն երեխաների քիչ թվի պատճառով այն չի գործում։ Գյուղում չկա մշակույթի տուն։ Համայնքապետի խոսքով անհրաժեշտություն կա մշակութային օջախ ունենալու։ Այն կլուծի երիտասարդների զբաղվածության խնդիրը, սակայն համայնքի 9 միլիոն դրամ բյուջեով հնարավոր չէ մշակույթի տուն կառուցել։ Շենավանում չկա հակակարգտային կայան, ֆինանսները այս խնդրին լուծում տալու համար ևս բավարար չեն, սակայն խնդիրը օրակարգային է, խմելու ջրի ներքին ցանցը նորոգման կարիք ունի, իսկ հակաթիգինը համայնքում մտածելու տեղիք է տալիս, բայց անգամ ցածր գնով գյուղացին կաթի իրացման խնդիր ունի։ Անի Հարությունյան, Մոլորակ,